մեկ ամսում ավելի քան 45000 լսման սեսիա, 32300 լսման ժամ, 43 րոպե լսման միջին տևողություն և միջազգային ունկնդիրներ։ Հայկական ռադիոն այսուհետ հասանելի է համաշխարհային թվային միջավայրում։ Ազդարարվեց Radio Player Armenia-ի պաշտոնական մեկնարկը, որը տոնելու համար մեկ հարկի տակ էին հավաքվել Հայաստանի առաջատար ռադիոկայաններն ու խոշոր գովազդատունները։ Այսօր մենք ներկայացրել ենք մի հարթակ, որը իրենից ներկայացնում է application, մեկ հարթակում բոլոր ռադիոները։ Պետք չի ներբեռնել 10, 20, 30 հատ ռադիոկայանների application-ներ, որպեսզի հասանելի լինի սիրված կամ հաճելի ռադիոները։ Կա մեկ հարթակ, մեկ բևեռվում ես մի application-ը, որի մեջ կան բոլոր հայկական ներկա պարագային 10 FM ռադիոկայան և մոտ 20 օնլայն ռադիոներ, իրենք ավելանալու են։ Radio Player-ը միջազգային տեխնոլոգիական հարթակ է, որը ստեղծվել է Մեծ Բրիտանիայում BBC-ի և կոմերցիոն ռադիոկայանների համագործակցության արդյունքում։ Այսօր այն Եվրոպայի և Կանադայի ռադիոհեռարձակման առաջատար թվային հարթակներից մեկն է, որը միավորում է ռադիոները մեկ տեխնոլոգիական էկոհամակարգի մեջ։ Հայաստանն այսուհետ կլինի այդ գլոբալ ցանցի մի մասնիկը, միավորելով տեխնոլոգիան, կոնտենտը և լսարանը մեկ հավելվածի շուրջ, որի առիթով միջոցառմանը տեսաուղերձով հանդես եկավ Radio Player-ի գլխավոր գործադիր տնօրենը։ Radio remains one of the most Ռադիոն շարունակում է մնալ մարդկանց կյանքում ամենավստահելի և ազդեցիկ մեդիա հարթակներից մեկը, այնպես որ եկեք համատեղենք մեր ջանքերն ու համագործակցենք, որպեսզի այդպես լինի նաև ապագա սերունդների համար։ Մեկ անգամ ևս ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ձեզ վստահության, այս գործընկերության և ձեր պատրաստակամության համար։ Համոզված եմ, որ մենք երկարատև ու արդյունավետ ճանապարհ ունենք միասին անցնելու, և Radio Player-ը մեծ հաջողություն կունենա Հայաստանում։ Radio Player Armenia-ն լսարանին առաջարկում է մեկ միասնական հավելված, որտեղ ռադիոկայանները հասանելի կլինեն CarPlay-ի, Android Auto-ի, սմարթֆոնների, Smart TV-ների, համակարգիչների և խելացի բարձրախոսների միջոցով։ Նշում են, դրան հասնելու ճանապարհը հեշտ չէր, բայց ստացվեց այն, ինչը միավորեց ոլորտի ներկայացուցիչներին մեկ նպատակի շուրջ։ Շատ երկարատև մենք բանակցում ենք, մենք իրենց ներկայացնում ենք, որ ենք արժանի ենք, որ ընդգրկվենք, որ Հայաստանը հասել է այդ մակարդակին, որ մենք լավն ենք ամեն ինչով, որակով, մեր կոնտենտով, երգացանկերով, ներկայացված ծրագրերով նույնպես։ Եվ ի վերջո դա ստացվեց։ Մենք ստորագրեցինք այդ պայմանագիրը։ Radio Player-ը հատուկ առաջարկներ ունի նաև գովազդատունների համար։ Այն հնարավորություն է տալիս կիրառել pre-roll գովազդային ֆորմատներ, ստանալ իրական վերլուծություն և թիրախավորել լսարանը ըստ ռադիոկայանի, ժամանակի և սարքի, ապահովելով մանրամասն թվային վերլուծություն, թվային աուդիո թիրախավորում, չափելի արշավներ և պրեմիում ռադիոգովազդային ինվենտար։ Միջոցառման ավարտին տեղի ունեցավ խաղարկություն, որի հաղթող գովազդատու ընկերությունները ստացան հատուկ առաջարկներ Radio Player Armenia-ում գովազդներ տեղադրելու համար։